Ստիրում տեսարան է, չէ՞։ Հա, նան, ես մտածեցի հատուկ գանգստեր, որ կարողանանք խոսենք հանգիստ։ Նան, վիրահատությանը դեռ ժամանակ կա։ Շատ բան է փոխվել։ Դու դեռ ժամանակ ունես մտածելու։ Ես չեմ ուզում ոչ մի բանի մասին մտածեմ։ Ամեն ինչ որոշված է։ Ու ինչի ենք ամեն հանդիպելուց էլի այս թեմայով խոսում, արի փակենք թեման։ Դամ, որովհետև բժշկի մոտից դուրս գալուց ես նկատեցի, որ դու վախենում ես։ Ես չեմ վախենում։ Ամեն որտեղ ես տեսել։ Աչքերիս նայի, տենց բան տեսնում ես, տենց բան գրած, ա։ Հա, հենց այս սիրուն աչքերի մեջ ես էլ տեսա։ Ու շատ լավ հասկացա այդ արդյունքը ինչ էր նշանակում։ Նան, դու վախենում ես, ու այդ դրիվ նորմալ է։ Բժիշկը քեզ արդեն 100 անգամ ասել է, որ վիրահատությունից հետո քո կյանքը լրիվ փոխվելու է։ Դու քո առաջ դժվարություններ ես դնում, ու այդ դժվարությունները հաղթարելու համար քեզ ժամանակ է պետք գալու, հասկանում ես։ Հա, հասկանում եմ։ Գիտես ինչի չեմ վախենում։ Չեմ վախենում, որովհետև վստահ եմ, որ ինչ դժվարություն էլ լինի, դու կողքս ես լինելու։ Որ ինչ դժվարություն լինի, դու ուղղակի ինձ մենակ չես թողնելու։ Նան, դես էլի լացում ես։ Չեմ լացում։ Ուղղակի չեմ հասկանում հետս ինչ է կատարվում, չեմ հասկանում ինչ զգացողություններ է, չեմ հասկանում ներսումս ինչ մի բան է, ինչի գնում ընդեղ։ Ուղղակի վստահ գիտեմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Մի օր հաստատ ես դու Մաշա էլի իրար հետ սիրուն քայլելու ենք ու քայլելով գնանք տուն։ Այսքան վախենում եմ։ Բայց գիտեմ, որ կանցնի։ Եթե դու կողքս լինես, կանցնի։ Բայց եթե ասես, որ դու ինձ ներում ես կամ մոռանում ես այն ինչ եղելա, ավելի թեթևացած կգնամ վիրահատության։ Շատ սիրում եմ։ Դու քաղաքին նայի, ես տեղ ավելի լավ բան եմ գտել։ Thank you.
Մարդուն երբեք առանց պատճառի փորձություններ չեն տրվում։ Ամեն մի փորձությունը քեզ ավելի ուժեղ է դարձնում։ Ամեն մի փորձությունը փորձ է, քննություն է, ուժերդ կամքդ ու պատրաստակամությունը ստուգելու համար։ Կդիմանաս թե չէ, կկարողանաս պայքարել, կկարողանաս ուժերդ հավաքել ու միջով վերջ անցնել այդ ճանապարհը, թե զենքերդ կդնես ու կհանձնվես։ Եթե անցնես այդ ճանապարհը, իրավունք չունես մոռանալու, ով էր քո հետ, ով քայլես միջև վերջ, ով հետ գնաց կեսից, ով այդպես էլ ընդառաջ չեկավ քեզ։ Փորձությունը նաև քեզ հնարավորություն է տալիս, որ ստուգես ինչքան ճիշտ ես ապրել։ Դու պիտի անսահման հավատում ունենաս, առանց դրա ոչ ուժդ պիտանի, ոչ կամքդ, ու ոչ էլ պատրաստակամությունդ։ Հավատ, որ մարդիկ կորցնում են ամեն թեթև պարտությունից հետո, ու դրանով կորցնում ես ամեն ինչ։ Ես հիմա բռնել եմ այն ձեռքը, որի մեջ չկա այն ուժը, որ աշխարհը շուռ տաս, բայց կհավատ, որ հաստատ աշխարհը փոխել կկարողանաս, ու այս անգամ էլ իրավունք չունես հանձնվել։
Լույս։ Բարի Լույս, ճիշտ ժամանակին ես եկել։ Ու մաշն էլ արթնացել է։ Ահա։ Էս մեր վերջի սուրճ խմելն է, չէ՞ երևի։ Ինչ ես նման բան ասում։ Դե ուղղակի ես նկատի ունեի, որ վաղ առավոտյան այս ժամին արդեն էլ տանի չենք լինելու։ Մենք բոլորս էլ սպասել ենք այդ օրվան։ Բայց ուզում եմ ես քեզ մի բան ասեմ, Նանե։ Ես ամեն պարակայում քո կողքն եմ լինելու։ Ես այնքան ուրախ եմ, որ դու կաս դրոյի կյանքում, մեր ընտանիքում, մեր կյանքում։ Ու ամեն ինչով օգնելու եմ քեզ։ Ինչ խնդիր էլ ունենաս, թե որպես մայր, թե որպես քույր, թե որպես ընկերուհի, ես ամեն ինչով օգնելու եմ քեզ, հիշի դա, ու Մաշա, մեզ ասպասում, արդեն գնացինք։ Լսի, տրամադրությունը պետք է լավ լինի, որ հետո օրը ավելի լավ շարունակվի, չէ։ Հենց որ վերցրու գնացինք։ Ինչով օգնեմ։ Ո՞նց ես։ Տեսնում եմ, քեզ կորցրել ես անձնագիր փնտրելով։ Ես քեզ չեմ ասել ինչ եմ փնտրում։ Որտեղից գիտես։ Գիտեմ, եկել եմ ասեմ, որ ամբողջ տունը չքանդես էլ, եթե չէ արդեն հատակին է իրանցնում։ Որտեղ ես պահել։ Շատ ապահով տեղում։ Եվա, ես քեզ ոնց բերել եմ ես տուն, տենց էլ կշպրտեմ։ Հել մի հատ շնչի, շնչի, հետո արդա շնչի, մետ ուժերը թաշվարկ էլի։ Որտեղ է տանձագիրը։ Հարց եմ տալիս, որտեղ է։ Չկա, վերացրել եմ, որ ուղեղը տանջատես գոնե մի քիչ ուրիշ բաների վրա, ավելի կարևոր բաների վրա կենտրոնանաս։ Գիտես ինչ իրավունք ունեմ։ Ես քո մասին արդեն շատ բան գիտեմ։ Ու իրավունք ունեմ արդեն հեռվից քեզ օգնելու, պետք շատ միանանք, ստացի լավության կարգով չի։ Դու քո հանգստանես, դու էլ ինձ կսկսես օգնել։ Քո ինչ գործ, ինչի ես խառնվել։ Ասացի իմ ինչ գործ, ինչի եմ խառնվել։ Չոր կինո ես տեսել, հա։ Կինոն հիմա չի, իրար հետ ենք նայելու, բայց ուրիշ ժամի։ Սարմացած եմ, ես ինչ լավ սպասարկում է։ Դուք հետո ոնց եք անելու, որ հիմա սենց երես եք տալիս ինձ։ Մի րոպե, հա, հետո մետո չկա։ Հենց լավացավ, վերջ, քեզ մի բաժակ ջուր տվող էլ չի լինելու։ Անի, լսի, հիմա քեզ խորհուրդ, այսինքն ինչ խորհուրդ, պահանջում եմ, որ հենց Մաշան լավանա, ամբողջ տան գործերը թողես իրա վրա։ Թղամունները լվա, տները մաքրի, ավել անի, տեսնեմ կարում ա թե չէ։ Ես ուղղակի ուզում եմ հասկանամ, թե ինչ նկատի ունես, այսինքն դու էլ չես լինելու, հա, չկաս էլ մեր տանը։ Հա, ես էլ էլ չհասկացա, այդ ուր ես փախնում մեզանից։ Հենց լավանամ, գնալու եմ Սոչի։ Մենք էլ թողեցինք։ Նան, ինձ թվաց կոֆե եք խմում, բա ես։ Լսեցիր, կանչում ա։ Ինձ եմ անգալիս։ Աչքը չպացած Նանեին ա կանչում։ Ու դու էսքանից հետո խոսում ես գնալու մասին։ Չես հասկացել, առանց իրար կյանք չունեք այլևս։ Տես կարմրեց։ Նա ես գնացի, գնեմ կոֆե տամ։ Լավացի։ Սկույշ։ Դեմ քալ ռիվ։ Ան, երեխեքն էին գրել, այսօր ուզում են երեկոյան գան ինձ տեսնեն։ Հա, գիտեմ, թ
թող կան, Մարս ջան, բայց ասա որ երկար չմնան, որովհետև գիտես վաղը ինչ կարևոր օր է։ Օքեյ։ Ես էլ գնամ, մի համով բան պատրաստեմ։ Լավ։ Հաստատ վերացրել ես? Հաստատ։ Հեվա, ես պետք է հաստատ իմանամ։ Տեսնում ես, որ բոլորս էլ մեր կյանքի համար ահավոր վախենում ենք։ Բա դմբը դրա համար եմ ասում արի հետ, հասկանանք ինչ ենք անում, ոնց ենք անում, որ ես իրավիճակից դուրս գանք։ Ինչ իրավիճակ։ Մինչև դու անջատված ես, տենց մորութ ես կռվում, ուրվականներ ես փնտրում, նան այդ բոլորի համար բարի կամքի դեսպան է դարձել, ընկերներիդ համար, դե չնայած այդ ինչ չի հետաքրքրում, բայց տատիդ համար, այդ ինչ շատ է հետաքրքրում։ Իստեղ ընտանիքի ջերմության տած բաների հետևից չեմ եկել, բայց ուզում եմ ինչ-որ իմ նանանը ինը հասել, ինձ հասնի։ Հիմա ինչ ես ուզում։ Նանային արանքի ցանը։ Գիտես, անկախ ամեն ինչից, այդ ժառանգությունից, այդ փողերից, ես էլ կուզեի նանային արանքի ցանեի։ Հա, բայց ո՞նց։ Մտածված։ Այդ ո՞րն է։ Մի քիչ ժամանակ դուր կիմանաս։ Մարգարիտա, դու անընդհատ հարցեր ես տալիս նանեի մասին։ Ես հասկանում եմ, որ ուզում ես կոնկրետ ինչ-որ բան իմանաս։ Ես? Ես թաքցնելու ոչինչ չունեմ։ Բայց ես հարց չեմ պատրաստվում տալ։ Ոչ միայն դու, այլ այս տան բոլոր բնակիչները ուզում են ինձ հարց տան։ Եվ ես գիտեմ ինչ հարց։ Ես քեզ կասեմ և դու արդեն բոլորին կասես։ Հասկանում եմ, որ ժառանգության թեման պետք է բացվի։ Հաճելի չի, որ հիմա սպասողներ կան այն օրվան, երբ ես չեմ լինի։ Ու ես որոշել եմ, այն ինչ որ իմն է և այն ինչ թողել է որդիս, բաժանելու եմ հավասար երեք մասերի այայո։ Նանեն էլ կա այդ ցուցակի մեջ և փոփոխության ենթակա չէ։ Եվ խնդրում եմ այդ թեման ոչ մեկը չքննարկի։ Ես պարզապես ուզում էի ասել և վերջ։ Էվային դա դուր չի գա։ Ես դեմ չեմ, բայց… Ես ասեցի չէ, որ ոչ մեկի կարծիքը ինձ չի հետաքրքրում։ Երեխեք, ես ինչ լավ բան արեցիք, որ եկաք այսօր, օրս մի տեսակ չէր անցնում ու ընդհանրապես ուզում եմ շուտ այս օրերը անցնեն ու այս ամեն ինչը շուտ վերջացած լինի։ Ամեն ինչ լավ լինելու, Մաշես։ Մենք դրա համար ենք եկել, որ դու ուրախ լինես։ Ան, ես ու նանեն երկու ժամով դուրս են գալի, գործեր ունենք, դուք հանգիստ նստեք, լավ։ Հասկացաք ես։ Բայց ուր։ Նան գործեր ունենք։ Բայց… Այ, գնացինք։ Հմ,
Իսկ ես իմ հետ վերել եմ մի հատ շատ հետաքրքիր սեղանի խաղ, կարանք խաղանք, հմ? Բայց մինչև խաղալ եմ, ես գնամ մի համով բան պատրաստեմ, լավ? Ճիշտն ասած ես էլ նենց սոված էի. Դավ, տնից չէիր գալի? Հա, որ տնից եմ գալիս, ինչ? Մարդա խորժը կա պահել։ Հա, հետո ստեղ ամեն ինչ շատ համով եմ պատրաստում։ Երեխեք ջան։ Անդը, ես գամ կեզ օգնել, հա։ Ճիշտն ասած, պապայի քարտը ոնց որ կորցրել եմ։ Մի հատ գնամ բակում նայեմ գամ։ Դե, ոնց որ մնացինք մենակ։ Ես լավ, առաջին դու ասա։ Դե ուզում եմ ասեմ, որ ամեն ինչ լավ է լինելու։ Տենց ես մտածում։ Տենց եմ ուզում, որ լինի։ Մար, ես շատ ուրախ եմ, որ քո նման ընկեր ունեմ։ Երևի ավելի ճիշտ կլինի ասել ընկերուհի։ Չէ, ես շատ լավ հասկանում եմ, ինչ եմ ասում։ Դու հասկանում ես տղամարդ ինչ է նշանակում, որ ինքը ունենում է մի հատ ընկեր, ում սիրահարվում է։ Ու Սաշ, մի ոպե մար։ Ու իրան վստահում է, ինքը ուժեղ է բնավորությամբ, հավատարիմ է։ Մնացած աղջիկների պես չի, մնացած աղջիկները հիմնականում հակառակն են լինում։ Դրա համար ես շատ ուրախ եմ, որ քո նման ընկեր ունեմ։ Եթե անկեղծ, ես էլ եմ շատ ուրախ, որ քո պես ընկեր ունեմ։ Իհարկե, այն ժամանակ տանել չէի կարողանում քեզ, հետ դու գիտես, բայց հետո ամեն ինչ փոխվեց։ Ինձ թվում է, այս դժվարությունները մեզ այսքան մտերմացրին ու ես հասկացա, որ քո վրա կարելի է հույս դնել։ Վերդիր ստեր, Ժան ջան։ Դավիթին կանչես երևի։ Հա, ես եկա կանչեմ։ Ինձ թվում է քարտը չի էլ վերցրել հետը։ Մարդ, դու պետք է հիմա ուտես, որովհետև հետո էլ քեզ ուտել չի կարելի։ Ոնց։ Հիմա էլ ուտելիքի վրա է ժամ դրած։ Էս կյանք չի։ Ես քեզ հասկացա։ Ոչինչ չէ, որ առանց զանգելու եմ եկել։ Ընկերներ ենք, չէ՞։ Իսկ որ առանց հրավերել նստեմ, էլի նորմալ է, չէ՞։ Որովհետև ընկերներ ենք, չէ՞։ Որովհետև ոտի վրա չես կարում կանգնես։ Ինչ է եղել։ Եկել եմ ընկերոջս տեսնեմ։ Ես էլ եկել ընկերոջս տեսնելու։ Բայց եթե հիշում ես, հեչ ընկերոջ նման չդիմավորեցիր։ Տեսել է, հիշում է, պահել ես էլի։ Ավրես, բայց ոնց է լինում, որ դրոյից չես նեղանում, հմ? Ես քեզնից էլ չեմ նեղանում, ծյուր, ես առհասարակ չեմ նեղանում, չես հիշում? Չէ, չեմ հիշում,
Հիմա որ գնացել էիր, տենց տարիներով կորել էիր, չես հիշում ով էր մեղավոր, հիշում ես, որ դրոնք ես կասկածում էր, գոնե էդ հիշում ես? Ես ամեն ինչ եմ հիշում, այ դու ոնց որ մի քանի մանրուք մոռացել ես, ես դրոյի պատճառով չէի կորել. Բաում, իմ, հելի ես, շատ լավա, հաբո, ես էր եմ է քոնգերը, իրար է ճանապար ենք անցել է, կրիմների մեջ ենք ընկել, ինչի մեջ ասես ընկել ենք, ինչ եք մորանում, ոնց ասենց լինում, բացատրի հասկանա ոնց է լինում, որ ծյուշը միշտ վատ նապեր, ասենք շուրջը տնայել, ես էլ եմ մարդել, ինչի ինձ մարդու պես չեք վերաբերվում. Ծյուշ ինչ ես ուզում? Ուզում եմ բացատրես, բացատրես սապրետ, ոնց է լինում, որ բոլորը դե, բոլորը ծեխից միշտ չորեք դուրս գալիս, բայց ես միշտ մնում եմ այդ ցեխի մեջ, ոնց է լինում, լավություն արա, հա, ընկերոջդ, ասա գոնե ոնց ես էլ այդ ջրից չոր դուրս գամ ու կանգնեմ ձեր շարքերում. Թողեցիր, որ գայի, ա? Փոքրի ես եմ. Լավ, այստեղ չենք կանգնելու, արի գնանք ներսը։ Չէ, դրոն բերեց ինձ ու ուղակի խնդրել եմ, որ մի քանի րոպեով քեզ տեսնեմ, տեղ էինք գնում իրար հետ։ Վաղն է օրը։ Հա, կտեսնես, դատ ամեն ինչ լավ լինելու։ Ես խոստանում եմ քեզ, իրոք ամեն ինչ շատ լավ լինելու, հետո երբ առողջանամ, բարձրագույնները հագնելու եմ, գամ ու իրար հետ գնանք խանութներով պատտվենք։ Այն ինչը ես քեզ պետք է ասեմ, դու ես ինձ ասում, դու ես ինձ հույս տալիս, աղջիկս։ Հավատում ես, չէ՞ ինձ։ Ես էլ քեզ եմ հավատում։ Վաղը ես այնտեղ կլինեմ։ Ծյուշ, եթե ի վիճակի ես գնատուն, կամ ստեղ միտեղ պարկի, վաղը կխոսենք։ Քեզ թվում ա, չեմ հասկանում ինչ եմ խոսում։ Չի թվում։ Ապեր, դրոն եթե… Հերիք ա դրոյի անունը տաս։ Ինչի, վատ ես զգում։ Հա, վատ եմ զգում, որովհետև չեմ պատրաստում հիմա բան ասեմ, եթե բան ունես ասելու, իրան ասա, ուզում ես զանգեմ գա, հաստատ կլսի, բայց չեմ պատրաստում ստեղ ոչ մի բան քննարկեմ։ Հա, բայց մենք միշտ… Մենք ամեն ինչ արել ենք երկուսով մենակ այն ժամանակ, երբ որ երրորդին օգնություն ա պետք եղել, կամ ինչ որ նվեր պետք անեինք, մնացած ամեն ինչ մենք իրար ասել ենք, հետո մինչև դու փոխեցիր էլ ինչ որ բան, ու խնդրում եմ քեզ, մեր ապրած օրերը մի հիշացրու, առավել ևս այն տարիները, որ ես կորել էի, այդ հաստատ քո օգտին չի։ Ինչի ենք եկել ստեղ, վաղը մեր համար շատ կարևոր օր է, իսկ մենք եկել ենք ինչ անելու, զբոսնելու։ Հա,
Ինչ, վատա նեղվում ես? Բացարձակ. Նան, ես մի բան եմ հասկացել, որ մարդ պետք է ամեն օրով ապրի։ Ոնց որ վերջին օրն է? Չէ, ոնց որ պետք է։ Ոչ թե ոնց որ մենք ենք ապրում, մենք միշտ վազում ենք, որ ամեն ինչ հասցնենք, բայց ինչքան արագ ենք վազում, այնքան ավելի շատ չենք հասցնում։ Հասկանում ես, մենք միշտ ասում ենք վաղը, վաղը, հետո, այդ հետոն երբ է։ Ինչ ենք որոշել, որ այդ հետոն ավելի լավն է, քան այսօրը։ Մենք ուզում ենք ամեն ինչ հասցնենք, ամեն ինչ, բայց չենք հասկանում, որ ժամանակը լույսի արագությամբ անցնում է։ Ու մենք չենք հասնում մեր հարազատ մարդկանց գրկենք, սիրենք, ասենք, որ իրանց գնահատում ենք։ Միշտ կենտրոնանում ենք մանուկների վրա, իսկ այդ մանուկները մեր կյանքը փչացնում, ամեն ինչ փչացնում է։ Ինչի ոչ մի բան չես ասում։ Խելոք բաներ ես ասում, ես էլ խելոք լսում եմ։ Նան կլինի մի հատ էլ թույն միտք ասեմ։ Ասա։ Ուզում եմ միշտ կողքիս լինես, միշտ։ Էլ չղայնացած չես ինձ վրա։ Դե որ հիշում եմ, քիչ ջղայնանում եմ, բայց համարենք, որ այդ ամեն ինչը արդեն անցած էտապ է։ Նան, ես քեզ ճանաչում եմ։ Չէ, իրոք ճանաչում եմ։ Գիտես, երևի դու ինձ փոխել ես, կամ կյանքն ա փոխել, չեմ կարա ասեմ, բայց առաջ ավելի շատ էի ջղայնանում, ավելի շատ էի ծանր տանում, ավելի վատ ռեակցիա էի տալիս ամեն ինչին, իսկ հիմա ավելի հանգիստ եմ։ Գիտես, երևի մարդ պետք է գիտակցի ու հասկանա, որ կան բաներ, որ ավելի պետք է հեշտ տանես, որ կողքի մարդկանց վրա չազդի, որ անձնականիդ վրա չազդի, որ այդ մանուկները չփչացնեն հարաբերությունները։ Նան, ես մենակ քեզ մի բան եմ ուզում խնդրեմ, որ նես բան չանես, որ ես ինձ մեղավոր զգամ։ Որովհետև եթե քո հետ ինչ-որ բան լինի, ես ինձ կյանքում չեմ ների, անկեղծ։ Ես քեզ սիրում եմ, գիտես։ Բա ես։ Իսկ դու իմ համար խելագարվում ես։ Հետ քեզ զգացվում, հա։ Այստեղ մնում է ձեր անձնագրի տվյալները լրացնենք և ստորագրենք, կխնդրեմ տաք ձեր անձնագիրը։ Ուղղակի անձնագիրս ես չէի մտածել, որ պետք կգա, դրա համար չեմ բերել, մոռացել եմ տանը։ Ա, կլինի առանց անձնագրի անենք, համել այսքան մարդ է սպասում, Մաշը սոված մեզ է սպասում։ Առանց անձնագրի չի լինի։ Լավ, կլինի ստորագրեմ, հետո բերեմ անձնագիրս։ Կլինի այն դեպքում, երբ որ ինչ-որ մեկին խնդրեք, ես ընթացքում ձեր անձնագիրը բերի։ Իրերիս մեջ է, գլուխ կհանես, չէ՞, տվեք ստորագրեմ։ Կբերես, չէ՞։ Դե, այստեղ ստորագրեք։ Եթե ձեր համաձայնությունը տալիս եք, ձեզ կնախապատրաստենք վիրահատությանը։ Դե, գնա բեր։ Համել ստորագրեցի, Մաշն էլ մեզ է սպասում ու անիմաց ժամանակ կորցնում։ Խնդրում եմ, գնա։